մարմնի մասին կխոսենք, դե Արմավիրի մարզում ահագին ճանապարհների վիճակը կա շատ լավ, չնայած բոլոր մարզերում է ավելի լավ։ Հեսա չի նշանակում, որ հանրապետությունում տենց ճանապարհ չկա, որ վատ վիճակում չի, կամ տենց բակ չկա, որը որտեղ կոշտ չկա, կամ տենց։ Խնդիրը դրա մասին չէ, խնդիրը դրա մասին է, որ մենք 25-ին 500 կիլոմետր դրացիք, չէ՞։ 505 կիլոմետր ենք 2025 թվականին կառուցել, վերակառուցել միայն պետական բյուջեի ֆինանսավորմամբ, ևս 250 կիլոմետր ճանապարհ կառուցել, վերակառուցել ենք սուբվենցիոն աշխատանքների շրջանակում, որտեղ պետությունը մինչև 60% համաֆինանսավորումը կապված անում։ Հիմա մենք 26-ին ենք 500 Մենք 2026-ին պլանավորել ենք 500, արդեն 400 մասով մրցութային գործընթաց ունենք, գիտեմ որտեղ եղանակատնտեսական շինարարական աշխատանքներ սկսել են 20-ի վերջի այցի ժամանակ մի քանի օբյեկտներ շինարարություն են։ Եղանակով Դե հյուսիս-հարավի մասով 37 կիլոմետրանոց հատվածում աշխատել են մինչև դեկտեմբերի 30-ը և աշխատել են հունվարի 2-ից, այսինքն ամբողջ տարվա ընթացքում այնտեղ 2 օր աշխատել են։ Հիմա չի մտնում ենք որ ճանապարհ։ Հիմա մտնում ենք նոր հիմնանորոգված ճանապարհ, որը 90-ականներից հետո չի հիմնանորոգվել և առանցքների էր։ Այս ճանապարհը վերանորոգել ենք նախորդ տարվա ընթացքում, 2025 թվականի 500 կիլոմետրի մասը, որը Արմավիրի մարզը Վաղարշապատի կողմից կապում է Արարատի մարզին Մասիսի կողմից։ Ու օգտագործվում է, հա։ Հիմա արդեն շատ ինտենսիվ է օգտագործվում։ Մենք ստեղից գնում ենք այս ճանապարհով, Այս ճանապարհով դուրս են գալիս արդեն Արարատի մարզ Մասիսի կողմից։ Նախկինում այս ճանապարհով, այս ճանապարհի փոխարեն քաղաքացին պիտի անցներ Էջմիածնի միջով, դուրս գար Էջմիածնի կենտրոն, հետո գար երթուղով, որով մենք նոր եկանք։ Իսկ հիմա շատ կարճ, հիմնականում Արարատի մարզից Զվարթնոց օդանավակայան եկող ժողովուրդն էլ օգտագործում է նաև այս ճանապարհը, ինքը գյուղատնտեսական առումով էլ դեպի շուկաներ գնացող լավ ճանապարհ է, և այն կողմից, և Վաղարշապատի կողմից։ Այսինքն նաև օդանավակայանն է այստեղ։ Արարատի մարզի ժողովուրդը Մասիսի տարածաշրջանի հիմնականում օդանավակայան գալիս են այս ճանապարհը օգտագործելով։ Մենք այս ճանապարհը ամբողջությամբ հիմնանորոգել ենք 2025 թվականի ընթացքում։ Բայց Արմավիրում ուրիշ ճանապարհներ են, չէ՞, նախորդ անգամ որ եկան։ Մենք մոտավորապես 30 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել ու վերակառուցել Արմավիրի մարզում, դեպի Տանձու, դեպի Վարդանաշեն գնացող, ավարտել ենք։ Ավարտել ենք, Ճանապարհը որովհետև ավարտել ենք։ ժողովուրդը գյուղամեջում ինձ ասին, մենք էլ ասինք, ոնց թե Ավարտել ենք, մանկապարտեզի կողքով անցնող ճանապարհը ավարտել ենք, դեպի Վարդանաշեն գնացող ճանապարհի հիմնական մասը ավարտել ենք։ Հիմա խոշոր նախագիծ ենք սկսել նախորդ տարվա վերջ դեպի Մերձավան, Նորակերտ, Այգեկետ հատվածի շինարարական աշխատանքներ իրականացնում և ընդամենը մի քանի օր առաջ դեպի Շահումյան, դեպի Մոնթեավան և այդպես դեպի Աշտարակ գնացող ճանապարհի հիմնանորոգում Հա, ենք ճիշտ է։ Բանից, որ Էջմիածնից, Վաղարշապատից գնում է դեպի Վաղարշապատից դեպի Շահումյան, Մոնթեավան և գնում է դեպի Աշտարակ։ Այդ հատվածը վերջին անգամ վերանորոգվել է, կարծում եմ, 25-30 տարի առաջ, հիմա հիմնանորոգում ենք, իմիջիայլոց այդտեղ ճանապարհը նաև լայնացնում ենք, որտեղ ճանապարհի հետ կապված միշտ անվտանգության հարց են բարձրացնել բնակիչները, հիմա նաև կլայնացնենք այդ հարցը կլուծենք։ Այս շատ լավ ճանապարհ է, գծանշում արված։ Մենք հիմա բոլոր ճանապարհները, պարոն վարչապետ, գծանշում ենք տերմոպլեքս գծանշումով, որը մոտավորապես 5 տարի մենք երաշխիք ունենք, կախված ձմեռային սպասարկումից իհարկե, այնտեղ որտեղ շատ է ձյուն գալիս, ինքը տեխնիկան քերելու ժամանակ որոշակի խնդիրներ է առաջացնում, օրինակ Մեղրու լեռնանցքում սովորական գծանշում ենք անում, տերմոպլեքս չենք օգտագործել, մնացած հիմնական հատվածներում տերմոպլեքս ենք անում։ Դե հիմա մենք խնդիր ունենք նաև, ունեցել ենք և լուծում ենք այդ խնդիրը, որ որակական ստանդարտը գնալով ավելի բարձրանա և քայլ-քայլ գնում ենք, որովհետև որակն էլ կառուցելով է բարձրանում, չես կարող գնաս լսարանում կամ կաբինետում կամ դահլիճում որակի բարձրացման մասին խոսած, խոսած, խոսած ու դրանից որակը բարձրանում։ Մեկը աշխատելով է, անելով է որակը բարձրանում։ Հիմա նաև ճանապարհային դեպարտամենտը բան չէ, նոր տեխնիկա ենք դնել, որ լաբորատորիա և այլն և այլն, որ ցանկացած տեղ կարողանան գնալ ստուգել, և վերջերս պայմանավորվեցինք, որ Երևանում էլ քաղաքապետարանի հետ, քաղաքապետի հետ խոսեցինք, որ Երևանում աշխատանքները նաև ճանապարհային դեպարտամենտը աջակցի, որպեսզի որակի վրա ավելի խիստ հսկողություն։ Պարոն վարչապետ, նախորդ տարվա ընթացքում մենք 4600 նմուշառում ենք իրականացրել պետական լաբորատորիայի։ Քանի՞։ 4600, ինչը 3 անգամ ավել է, քան 2024 թվականին իրականացված է։ Գործնականում մեր կառուցած 500 կիլոմետր ամբողջ լուսավորում շարվում է պետական լաբորատորիայում, մի հատ ձեր հանձնարարությամբ արդեն սկսել ենք արդյունքային գործընթաց լաբորատորիան էլի նոր սարքավորումներով համալրելու մասով, մասնավորապես միտումի ծերացման սարքավորում կունենանք, արգելակման չափից սարքավորում կունենանք և ճանապարհները այսօր երթևեկության կընդունենք նաև այս նմուշառումները իրականացրած։ Հիմա ասֆալտի տարբեր շերտերի նմուշառում ենք իրականացնում, հատիկային կազմ ենք որոշում, որոշում ենք նաև գծանշման որակ, երթևեկության նշանների որակ, այսինքն բավական կարողություն ենք, հարթություն ենք որոշում նաև, բավական լավ ենք լաբորատորիայի կարողություն։ Մենք տենց սարքեր էլ ունենք, չէ՞, որոնք երթևեկում են և ճանապարհների որակի մասին մեզ ինֆորմացիա են տալիս, թե որ ճանապարհն է առաջնահերթ, որ պետք է կառուցել և այլն։ Ունենք, մենք հիմնականում միջին նորոգում անենք, թե հիմնանորոգում որոշում ենք այդ սարքավորումների միջոցով, բայց նաև առաջիկայում պլանավորում ենք նոր տեխնիկա եվրոպական ձեռք բերել, որը մեզ հնարավորություն կտա հիմա պլանավորել այդ ճանապարհում մենք հաջորդ աշխատանքը երբ ենք անելու, այսինքն 5 տարի հետո, 4 տարի հետո այդ հաջորդ աշխատանքը ինչ կլինի։ Որ աչքաչափով չէ։ Այո, ինքը ինֆրակարմիր լույսով լաբորատոր հետազոտություն անում, երբ որ երթևեկում է ճանապարհի վրայով, և ինքը նաև արհեստական միջոցով վերլուծություն անում և խորհրդատվություն է տալիս, որը անենք, երբ անենք, եթե փոսային ենք անում, ինչ մակերեսով անենք, ինքը նաև առաջարկում է հիմնանորոգում անենք, թե միջին նորոգում, կախված 70 սանտիմետր ճանապարհի խորությունն է վերլուծում։ Առաջիկայում այդ սարքավորումը։